Չունցին։ Սա Չունցին քաղաքն է։ Այն հանդիսանում է հարավ-արևմտյան Չինաստանի քաղաքական, տնտեսական եւ մշակութային կենտրոնը։ 1997 թվականին Չունցինը դարձավ կենտրոնական կառավարման տակ գտնվող չորրորդ քաղաքը։ Չունցինը բոլոր կողմերից շրջապատված է լեռներով։ Լեռնային քաղաք Չունցինը կազմված է երեք բազմություններից՝ բազում ոլորաններ, բազում կամուրջներ եւ բազում աստիճաններ։ Չունցինի բնակիչները ամեն օր բարձրանում եւ իջնում են հարյուրավոր աստիճաններով։ Դա նրանց համար սովորական է։ Այդ պատճառով էլ չունցինցիներից շատերը մանկուց չգիտեն հեծանիվ քշել։ Չունցինը անվանում են նաև գետային քաղաք։ Երկու մեծ գետերը՝ Յանցզին եւ Ցզյալինը, միախառնվում են հենց այստեղ։ Ողջ քաղաքը գտնվում է լեռան ստորոտին, գետի ափին։ Այս յուրահատուկ ռելիեֆի շնորհիվ Չունցինում ձմեռը տաք է, ամռանը շոգ ու մշուշոտ։ Այդ պատճառով Չունցինն անվանում են նաև վառարան եւ մշուշոտ քաղաք։ Այդքան խոնավ կլիման չունցինցիների մոտ սովորություն է առաջացրել ուտել կծու կերակուրներ։ Չունցինը հայտնի պատմական եւ մշակութային քաղաք է։ Ուշան լեռան վրա գտնվող Լունգուպու կայանատեղին, Դաձուի անձավները, ձկնորսական կենտրոն Խեչուանը։ Այս ամենը պատմական հուշարձաններ են, որոնք պահպանվում են պետության կողմից։ Սա Չունցինի ազատագրմանը նվիրված հուշարձանն է։ Այն Չունցինի խորհրդանշական շինությունն է։ Սա Չունցինի ամենամարդաշատ առևտրի կենտրոնն է։ Բնակիչների եւ զբոսաշրջիկների համար լավագույն հանգստի, զվարճանքի եւ շոփինգի վայրը։ Սա քաղաքի գիշերային տեսարանն է։ Տեղի ասացվածքն ասում է. Եթե չես տեսել գիշերային տեսարանը, ուրեմն իզուր էր քո Չունցինում լինելը։ Քաղաքում է գտնվում Պիպ լեռան այգին, Սագի լեռնանցքը, մեկ ծառը հարավային լեռան վրա։ Այս բոլորը գիշերային զբոսանքի կատարյալ վայրեր են։ Շանդուն գավառը։ Շանդուն գավառը գտնվում է արևելյան Չինաստանում եւ նրա ափերը ողողում է ծովը։ Ափագիծը ձգվում է 3000 կիլոմետր։ Բնակչությունը մոտ 88 միլիոն է։ Շանդուն գավառի շրջանների մեծ մասը գտնվում են մեղմ ցամաքային եւ մուսոնային կլիմայական գոտում։ Տարվա չորս եղանակները խիստ տարբերվում են։ Գարնանը չոր է եւ տեղումները քիչ են։ Ամռանը շոգ է եւ անձրևոտ։ Աշնանը արևոտ է եւ զով, ձմռանը ցուրտ է եւ չոր։ Շանդուն գավառը հին չինական մշակույթի բնօրրանն է։ Այստեղ են ծնվել չինական պատմության մեծագույն մտածողներն ու ուսուցիչները՝ Կոնֆուցիուսն ու Մենցզինը։ Շանդուն գավառը ունի հարուստ պատմություն եւ հրաշալի մշակույթ, գեղեցիկ բնապատկերներ, բազում տեսարժան վայրեր։ Ահա Տայշան լեռը, որը ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից գրանցված է համաշխարհային ժառանգության ցուցակում։ Զբոսաշրջիկները հաճախ են գալիս այստեղ արևածագով հիանալու համար։ Ահա համաշխարհային ժառանգության ցուցակում գրանցված Կոնֆուցիուսի տաճարը Ցյույֆու քաղաքում։ Ցյույֆուն Կոնֆուցիուսի հայրենի քաղաքն է։ Սա գեղատեսիլ ծովափնյա քաղաք Ցինգդաոն է։ Շատ հայտնի է Ցինգդաոյի ամենամյա գարեջրի միջազգային փառատոնը։ Սա այսպես կոչված օդապարուկների համաշխարհային մայրաքաղաք Վայֆանն է։ Յանտայի քաղաքը, որը հայտնի է գինու առատությամբ։ Զբոսաշրջության ուխտագնացության հայտնի վայր է Վայհանը։